Տելեգրամյան խաբեություններով բլոկած եւս մեկ հեռախոս ունենք, 15 Pro են այս անգամ էլ բլոկել, այս վիճակով են բերել։ Մաշենիկի iCloud-ն է հիմա այս հեռախոսի վրա եւ բնականաբար այնտեղից lost գցած, հեռախոսը չի ակտիվանում։ Նշեմ, որ եթե դուք էլ նմանատիպ խնդիրներ ունեք, կարող եք դիմել մեզ։ Չեմ ասում, թե անհամեմատ մատչելի տարբերակով է հնարավոր կատարել, բայց եւ այնպես միակ աշխատող ռեալ տարբերակը։ Բացում ենք 2-ից 3 աշխատանքային օրվա ընթացքում, ինչպես որ այս դեպքում, ու նշեմ, որ հեռավորությունը խնդիր չէ, հեռակա նույնպես կարելի է կատարել այս աշխատանքը, քանի որ iPhone-ը միակ հեռախոսն է, որ իր կոդեր եւ այլ եւ այլ պահում է սերվերում, այսինքն հեռախոսի հետ ինչ էլ անես, կոդի չես ազատի։ Այս ամեն ինչը սերվիսով կատարվող աշխատանք է։ Ահա խնդրեմ, էս էլ վերջնական տեսքը միանում է նորին նման, որից հետո կարելի է հին iCloud-ը հանգիստ նորից մուտքագրել եւ օգտագործել կամ գրանցել նորը։ Բացելուց հետո կարելի է сброс անել, обновить անել, մի խոսքով աշխատում է այնպես, ինչպես որ նորը։ Եթե հավանեցիր, լայքը չես մոռանա, աշխատում ենք Գյումրիում։